ամբողջ կյանքը գիշերվա երազ է, երեկ նախկին մարդը սխալած գիշերը զանգել է, ասում է՝ «Մառ, նստած իմ ու քո հարսանիքի կասետն եմ նայում։ Ոնց մենք կարացանք իրար թողենք, ախր ես էի քո կյանքի հերոսը, քո կինոյի տղեն»։ Ասի՝ կինոյի տղա ա Ժան-Կլոդ Վան Դամը, ոչ թե դու, Ժանգոտ Վարդանը։ Ասի՝ մի երկու օր ոտդ կախ քիչ, ես մեր բաժանման կասետը կուղարկեմ, կդնես, կնայես, կհասկանաս։ Գժվցրեց, սա գիշերը փրփուրներից ա, նոր հիշեցիր։ Կյանքը տենց բան է, կորցնում ես, նոր ես գիտակցում։ Չեսի գժվել ա, մատը թողել ա զանգի վրա։ Ասա, Վարդան, մենք երեկ ամեն ինչ խոսացել ենք, ավելացնելու ոչ մի բան չկա։ Ինչ, առավոտ արթնացել ես, ջնջվել ա հիշողությունդ։ Վարդան, չի լինի։ Լսի, ես էլ եմ շատ բան ուզում։ Ես էլ ուզում եմ մեր տանը երեք հատ ջրի տրուբա լինի։ Մեկից տաք ջուր գա, մեկից սառը ջուր գա, մեկից է Պեպսի։ Կարաս անես։ Դու չես կարա անես, Արտյոմը կարա անի։ Ուրեմն թող մարդիկ գան, կարա կարան անեն իմ համար։ Քեզ ինչ է, Արտյոմն ով ա։ Վայ։ Դժվար է։ Կարես ա բերել։ Արտյոմը կարում ա անի, ինքը չի կարում անի։ Ոյ, գրում սև ցավնոց։ Ալո։ Էլ տաքսի թզուկ չկա, խորովածանոց ենք բացել։ Ալո, Սամո։ Հաճախորդը մեքենայի մեջ անձնական իրեր ա թողել։ Հա, տրուբեկ հա, տար Արտյոմենց տուն։ Հələ մի գոռա, դու որ ամեն օր քո ինքնասիրությունն ես թողում տնից դուրս գալիս, մեկը քո վրա գոռում ա, քոնթի։ Տար Արտյոմենց տուն, ասա Մարան ուղարկել ա։ Պեպսի պտի քաշի տունը։